Դուք միացել եք ազատ լուրերին, ես Անի Ստեփանյանն եմ, բարև ձեզ. Այսօր կայացել է Արցախի Հանրապետության ազգային ժողովի արտահերթ նիստ, որի օրակարգում ընդգրկված էին առաջին ընթերցմամբ ընդունված Արցախի Հանրապետության բռնազավթված տարածքների մասին, քաղաքացիական օրենսգրքում լրացում կատարելու մասին, օրենսգրքի նախագծերի փաթեթի եւ ազգային ժողովի խմբակցությունների նախաձեռնությամբ ներկայացված ազգային ժողովի հայտարարությունը Արցախի վերածննդի օրվա կապակցությամբ։ Ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունել է Արցախի Հանրապետության բռնազավթված տարածքների մասին օրենքի նախագիծը, այս կապակցությամբ գրառում է արել Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը, նշելով. Մենք քաջ գիտակցում ենք, որ ունենք սահմանափակ իրավական մեխանիզմներ օրենքում նշված գործառույթներն իրականացնելու եւ նպատակներին հասնելու համար։ Սակայն պարտավոր ենք առավելագույնս օգտագործել առկա իրավական եւ քաղաքական մեխանիզմներն այդ ուղությամբ։ Արցախի Հանրապետության տարածքները պետք է դեօկուպացվեն եւ մեր քաղաքացիները պետք է վերադառնան իրենց տները։ Ադրբեջանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Վլադանկա Անդրեևան մոտ ապագայում կայցելի Արցախ, այդ մասին նա հայտարարել է Ադրբեջանի խորհրդարանի նախագահի հետ հանդիպման ժամանակ։ Անդրեևայի խոսքով գնահատման առաքելությունում կընդգրկվեն ՄԱԿ-ի համապատասխան մասնագիտացված գերատեսչությունների եւ ծրագրերի ներկայացուցիչներ։ Նախորդային ընդունելով Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգողի պաշտոնակատար Լիլա Պիտերս Յահիային, արտգործնախարար Արարատ Միրզոյանը շեշտել է Լեռնային Ղարաբաղում միջազգային մասնագիտացված կառույցների, այդ թվում ՄԱԿ-ի գործակալությունների անխոչնդոտ ներգրավվածության անհրաժեշտությունը։ Երևանի ամենահարմարավետ էկոլոգիապես մաքուր, արագ ու անվտանգ փոխադրամիջոցը մետրոն շուտով կդառնա 41 տարեկան։ Մետրոպոլիտենի անխափան անվտանգ ու հարմարավետ աշխատանքն ապահովելուն այս մասնակցում է այս տարի 1000 աշխատակից, որոնցից շատերը մետրոյի հետ 4 տասնամյակ ճանապարհ անցած մասնագետներ են։ Այս փոխադրամիջոցից օրական օգտվում է 50-ից 60 000 մարդ, ուղևորների համար տեսանելի անկազմացի մետրոպոլիտենում կան բազմաթիվ աշխատակիցներ, որոնց կատարած գործը ոչ պակաս կարևոր է ու պատասխանատու։ Արդեն կես ճիշերն անցա եւ Երևանի մետրոպոլիտենում կատարվող աշխատանքները դա ուղևորի աշտին չերևացող աշխատանքներ են։ Լարը մահանելուց հետո բոլոր աշխատողները դուրս են գալի գից, անցնում են իրանց պարտականությունների կատարման։ Օրինակ այսօր տեղի ունենալու Արատային ռելսերի փոխման աշխատանք, որպեսզի գնացները անխափան աշխատեն, մեր բոլորի նպատակը դա է։ Հիմա այսօր 3-9 տոննա ռելս այս տեղամասում փոխվելու է։ Ան 7 տարի էստեղ աշխատում եմ ու միշտ մերը գիշերային է եղել։ Դժվար է, բայց մենք պարտավոր ենք աշխատենք եւ ապահովել անվտանգությունը։ Ներկապահին մեզանից ձախ կատարվում են գծի վերաբետոնավորման աշխատանքները ինձ առողջացնելու համար։ Ովքեր օգտվում են Երևանի մետրոպոլիտենից, նրանք այս աշխատանքները չեն տենում։ Նրանք գալիս տեսնում են Կայարանը մաքուր վիճակում, նստում են գնաց, մաքուր գնաց եւ գնում են։ Մենք գտնվում ենք մեքենաների սրահում, աստեղից սպասարկում են շարժասանդուղները եւ ապահովում են նրանց անվտանգ աշխատանքը։ Սա գտնվում է ներքևում ուղևորի աչքից հեռու։ Շատ լավ մասնագիտություն է, որովհետև նախ ինքը որպես պետական աշխատանք է համարվում եւ հեռանկարային է։ Դա կախված է արդեն մեքենավարի գիտելիքներից, մեքենավարի ձգտումից, մեքենավարի ջիղից։ Այսինքն եթե մեքենավարը ձգտի ունենա առաջ խաղացում, իրան հաստատ կնկատեն մետրոպոլիտենում։ Հիմա մենք մեքենավարի խցիկը փոխեցինք, եկանք մյուս խցիկ, որպեսզի շարունակենք ընթացքը բարեկամությունից դեպի Գարեգին Նժդե Կայարան։ Դեպոյից որ երթուղին է դուրս գալիս։ Սա ցույցի առաջի գլխավորից որ երթուղին դուրս եկավ։
Այստեղ աշխատանքը կազմակերպվում է 24/7 գրաֆիկով։ Համակարգում ենք ընդհանուր գնացքների երթևեկությունը, ուղևորափոխադրումը, ամեն ուղևոր, որ մտնում է մետրոպոլիտեն, պատասխանատու ենք մենք միջև այն պահը, որ ինքը դուրս կգա։ Շուտով մարտի 7-ին կլեռանա Երևան մետրոպոլիտենի 41-ամյակը, բայց ես աշխատում արդեն 42 տարի, աշխատել եմ այն ժամանակ, երբ որ մետրոպոլիտենը դեռ չէր բացվել, 1980 թվականից աշխատում եմ մետրոպոլիտենում։ Արդեն 40 տարի է, ինչ մետրոպոլիտենը սիրով դիմավորում է իր ուղևորներին և իր ամենօրյա աշխատանքի ընթացքում օրեկան տեղափոխում է մոտավորապես 50-ից 60 000 ուղևոր։ Անցած տարի նշանավորվեց մի քանի ծավալուն աշխատանքներով և ձեռբերված նյութերով, մասնավորապես ցանկանայի նշել նոր շարժակազմի, որը բաղկացած է 3 վագոնից, գիծ դուրսբերման գործընթացով, որը էլ ավելի թեթև ասես մեր ամենօրյա ուղևորափոխադրումը։ Հաջորդ ձեռբերումներից նյութերի առումով ցանկանայի նշել նաև ռելսերի, նոր ռելսերի ստացումը, արդեն իսկ այս տարվա սկզբից իրականացվում է ռելսերի փոխարինում, հատկապես շեշտը դրել ենք հարատային ռելսերի վրա, օդափոխության համակարգերի հետ կապված կարող եմ նշել, որ արդեն իսկ հանձնարարականը ունենք, կառավարության կողմից ֆինանսավորում է ապահովվելու, որպեսզի կարողանանք օդափոխության համակարգերի հետ կապված որոշակի ներդրումներ իրականացնել։ Աշխարհի բոլոր երկրներում էլ մետրոն համարում է լավագույն տրանսպորտը։ Իմ ամենասիրելի տրանսպորտի միջոցներից մեկն է մետրոն, քանի որ բավականին արագ կարելի է մի կայանից մյուսը տեղափոխվել։ Շատ-շատ լավ է, որ Երևանը մետրո ունի։ Թող էլ ավելի գծերը շատացնեն դեպի մնացած մասերը քաղաքի։ Փետրվարի 10-ին օպերատիվ տեղեկություններ են ստացվել, որ Երևան քաղաքի Խորենացի փողոցում գտնվող Ford Transit մակնիշի բեռնատար ավտոմեքենայում իրացվել է թմրամիջոց։ Դեպքի արդի ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել։ Մյուս մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնի վարույթ է ընդունվել ապօրինի կերպով զենք զինամթերքներ ձեռք բերելու, պահելու, փոխադրելու, կրելու թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքի արդիվ ոստիկանությունում հարուցված քրեական գործը։ Հավելենք, որ համաձայն 2022 թվականի փետրվարի 10-ին օպերատիվ տեղեկություններ են ստացվել այն մասին, որ Երևան քաղաքի Խորենացի փողոցում գտնվող բեռնատար Ford Transit մակնիշի ավտոմեքենայում իրացվել է թմրամիջոց։ Ոստիկանության Էրեբունու բաժնի աշխատակիցների կողմից անմիջապես ձեռնարկվել են անհետաձգելի միջոցառումներ, որոնց արդյունքում նշված ավտոմեքենան հայտնաբերվել է, իսկ երբ իրավապահները փորձել են ստուգել ստացված օպերատիվ տեղեկությունները, ավտոմեքենայի ուղևորը և վարորդը, չենթարկվելով նրանց օրինական պահանջների, դիմել են փախուստի, սակայն իրականացված անհրաժեշտ գործողությունների արդյունքում վարորդը բերմանը ենթարկվել և ձերբակալվել։ Կատարվել է դեպքի վայրի զննություն, որի ընթացքում հայտնաբերվել է պայուսակ 13 հատ տարբեր դրամաչափի փամփուշներով, ծալովի դանակ, սպիտակ բյուրեղանման և շականակագույն զանգվածներով 2 փաթեթով, ինչպես նաև դրամապանակ և զենք փամփուշտատուփով, առկա 6 հատ փամփուշներով, իսկ Ford Transit մակնիշի ավտոմեքենայում շականակագույն զանգվածով ևս 3 փաթեթ։ Նշանակվել են դատանյութագիտական և դատաձգաբանական փորձակնություններ, որոնց եզրակացության համաձայն հիշյալ զենքը գործարանային արտադրության ՏՏ տեսակի 7.62 դրամաչափի BM2374 համարի ակոսափող ատրճանակ է, որը պիտանե է կրակոցներ կատարելու համար։ 6.33 գրամ քաշով սպիտակավուն բյուրեղանման զանգվածը հանդիսանում է մեթամֆետամին, իսկ 191.8 գրամ քաշով շականակագույն փոշիանման զանգվածը հերոին տեսակի թմրամիջոցներ։ Դեպքի արդիվ ոստիկանության Էրեբունու բաժնում հարուցվել է քրեական գործ քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի առաջին մասով, 266-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով և 268-րդ հոդվածի 3-րդ մասով, որը նախաքննություն կատարելու նպատակով ուղարկվել է քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժին և ընդունվել վարույթ։
Վարորդին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 266-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով եւ 235-րդ հոդվածի առաջին մասով։ Միջնորդություն է ներկայացվել դատարան նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու մասին, ինչը բավարարվել է։ Նախաքննության ընթացքում վերջինիս բնակության վայրում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են տարբեր տեսակի փամփուշներ, Ford Transit Magnus-ի ավտոմեքենայում կատարված խուզարկությամբ հայտնաբերվել են 1382 գրամ քաշով սպիտակ գույնի բյուրեղանման զանգված, դեղնականաչավուն զանգվածի պարունակությամբ փաթեթներ 31.73 գրամ, 1.34 գրամ, 1.21 գրամ և 1.25 գրամ քաշով, 1 հատ նռնակ առանց պայթուցիչի, բջջային հեռախոս և էլեկտրոնային կշերք, որոնք ուղարկվել են համապատասխան փորձականությունների։ Ձեռնարկվում են միջոցառումներ, թմրամիջոցների և զենք զինամթերքի ձեռքբերման աղբյուրները, թմրամիջոցների ապօրինի շրջանառությանը հնարավոր այլ անձանց մասնակցությունը, ինչպես նաև փախուստի դիմաց երկրորդ անձի ինքնությունը պարզելու, հայտնաբերելու և վարույթն իրականացնող մարմնին ներկայացնելու ուղղությամբ։ Հանձնարարություն է տրվել հետաքննության մարմնին։ Վարույթն իրականացնող մարմինը հորդորում է այն քաղաքացիներին, ովքեր կամովին կհանձնեն իրենց մոտ ապօրինի պահվող զենք զինամթերքը, եթե նրանց գործողություններն այլ հանցակազմ չեն պարունակում, կազատվեն քրեական պատասխանատվությունից քրեական օրենսգրքի 235-րդ հոդվածի 5-րդ մասի հիմքով։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ռուսաստանն ու Բելարուսը փետրվարի 20-ին կավարտային համատեղ զորավարժությունները, ինչպես եւ նախատեսված էր, հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը։ Նա մեկնաբանել է արևմուտքի մտավախությունները, որ ռուսական զորքերը կարող են ավելի երկար մնալ Բելարուսում։ Ավելի վաղ Կրեմլի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը հայտնել էր, որ Բելարուսում ռուսական զորքերի գտնվելու ժամկետի երկարաձգման հարց օրակարգում չկա։ Օրվա մյուս լուրերը տեսաշարում։ Միացյալ Նահանգների կոնգրեսի Սենատը հավանություն է տվել մինչև մարտի 11-ը ներառյալ դաշնային կառավարության ժամանակավոր ֆինանսավորման օրինագծին։ Այս որոշման օգտին արտահայտվել է 65 օրենսդիր, դեմ է հանդես եկել 27 սենատոր։ Ավելի վաղ օրինագծին հավանություն է տվել ներկայացուցիչների պալատը։ Սենատորները մերժել են օրինագծում առաջարկված որոշ ուղումներ, դրանք վերաբերում են բյուջետային ծախսերի կրճատմանը, նաև ֆինանսների տրամադրմանը համավարակի դեմ ձեռնարկվող միջոցների համար։ Դոնեցկում ուժայինների նախաձեռնած կրակոցի հետևանքով խաղաղ բնակիչ է վիրավորվել։ Նշվում է, որ ըստ նախնական տեղեկությունների Ուկրաինայի զինված ուժերի կողմից հրադադարի խախտման պատճառով վիրավորվել է Դոնեցկի արվարձաններում ապրող խաղաղ բնակչուհին։ Մանրամասները ճշտվում են։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում ներկայացրել է Ռուսաստանի Ուկրաինա ներխուժման ծրագիրը Միացյալ Նահանգների ղեկավարության ենթադրությամբ։ Նրա խոսքով Ռուսաստանն ասում է, որ կրճատում է իր ուժերը, սակայն իրենց ունեցած տվյալները հստակ հուշում են, որ այդ ուժերը ցամաքային զորքեր, օթուշ նավեր առաջիկայում պատրաստվում են հարձակման։ Մեծ Բրիտանիայի պաշտպանության նախարարությունը հրապարակել է քարտեզ, որը ցույց է տալիս Ուկրաինա ներխուժման դեպքում ռուսական զորքերի հիմնական հարձակումների ուղղությունները։ Քարտեզը ներկայացնում է գծապատկեր, որը ցույց է տալիս ռուսական ցամաքային զորքերի հարձակման փուլերը։ Առաջին փուլը ներառում է ներխուժումը Կիև և Դնեպր, Ղրիմի կողմից Ազովի ափով և Բելարուսի տարածքից դեպի Կիև։ Երկրորդ փուլը նախատեսում է տեղաշարժ Դնեպրից Վինիցա, նաև Ղրիմից դեպի Օդեսա։ Թուրքիայի իշխող արդարություն և զարգացում կուսակցության ղեկավարած ժողովրդական դաշինքին ընտրողների աջակցությունն էականորեն նվազել է, ավելին քան երկրի այլ շրջաններում։ Ըստ Ստամբուլում անցկացված հարցումների տվյալների, իշխող դաշինքի ընտրական աջակցությունը նվազել է 9.5%-ով։ Նշենք, որ Թուրքիայի տնտեսական ճգնաժամի, սոցիալական լարվածության և գնաճի ֆոնին Էրդողանի և նրա կուսակցության վարկանիշը շարունակում է նվազել, ինչը փաստում է տարբեր սոցհարցումները։
Ֆրանսիան Տակուբա միջազգային հակահաբեկչական գործողության դաշնակիցների հետ միասին հայտարարել է Մալիի տարածքից զորքերի համակարգված դուրսբերման մասին։ Երկրի ներկայիս իշխանությունների հետ տարաձայնությունների ֆոնին միևնույն ժամանակ Ֆրանսիան եւ նրա դաշնակիցները կշարունակեն դիմակայել Սահելի շրջանում ջիհադիստերին եւ այդ աշխատանքների շրջանակը կորոշվի մինչեւ այս տարվա հունիս։ Օտավայում կորոնավիրուսային սահմանափակումների դեմ ցույցերը կրում են անօրինական բնույթ եւ ֆինանսավորվում արտերկրից, մասնավորապես Միացյալ Նահանգների կողմից։ Կանադայի վարչապետ Ջասթին Թրյուդոն ընդգծել է, որ դեմ է ցուցարարների հանդեպ ֆիզիկական ուժի կիրառմանը, սակայն այդ հարցով որոշում պետք է ընդունի ոստիկանությունը։ Նրա խոսքով ցուցարարները սպառնալիք են ներկայացնում կանադական տնտեսության եւ գործընկերների հետ առևտրային հարաբերությունների համար։ Իշխանությունները սկսել են սառեցնել ցուցարարների բանկային հաշիվները։ Հունաստանում այրվող նավի բոլոր 237 ուղևորները եւ անձնակազմի 51 անդամները տարհանվել են, ոչ ոք չի տուժել։ ՀՌԴՀ-ը բռնկվել էր նավում, որն ուղևորություններ իրականացնում հունական Իգումենիցա քաղաքի եւ իտալական Բրինդիձիի միջև։ ՀՌԴՀ-ը դուրս է եկել վերահսկողությունից։ Նախնական տվյալներով այն սկսվել է 3-րդ հարկի տախտակամածից, պատճառն անհայտ է։ Արցախում իրականացվել է 407 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսի 154 դեպք։ Մահվան դեպքերի թիվը 2 է, ստացիոնար բուժում է ստանում 60 քաղաքացի։ Կորոնավիրուսի բուժման նպատակով ամբուլատոր դիմելույթունը կազմել է 314 անձ, այդ թվում 42 երեխա։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Հայաստանում փետրվարի 18-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 413295 դեպք, որից 386193-ը առողջացած, 8278-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 17239 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 5659 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 1417 նոր դեպք։ Առողջացել է 2825 քաղաքացի, արձանագրվել է մահվան 25 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,851,836-ի։ Թողարկման վերջում ծանոթացեք եղանակի տեսությանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։